Օրը բացվեց ցուցարարների վանկարկումներով ու Արցախի անկախությունը ճանաչելու կոչերով։ Պահանջները հստակ են՝ դատապարտել ագրեսոր Ադրբեջանին և Թուրքիային և օր առաջ կանգնեցնել պատերազմը։ Արցախցի կանայք և երեխաները Հայաստանում ԱՄՆ դեսպանատան դիմաց են, հայտարարեցին, որ նստացույց են սկսում, մնալու են դեսպանատան առաջ, մինչև չհանդիպեն դեսպանի հետ։ Ցուցարարները մերժեցին դեսպանատուն նամակ հանձնելու անվտանգության աշխատակիցների առաջարկը։ Մենք 10 օր ընթացակարգային սպասում ենք մեր առաջին նամակի պատասխանին, որ այդպես էլ մենք չստացանք, այդ իսկ պատճառով այսօր մեծ թվով արդեն Արցախից տեղահանված և Հայաստանում ապաստան գտած մայրերը այլևս չեն կարող լռել։ Միաժամանակ բողոքի ցույց էր ընթանում նաև Երևանում ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Ակցիայի մասնակիցները փակել էին գրասենյակի մուտքն ու ելքը։ Ցուցարարները հանդիպում էին պահանջում գրասենյակի ղեկավարի հետ, սակայն նրանց տեղեկացրին, որ աշխատակիցներից միայն տեխնիկական կազմն է և մաքրուհիները։ Ցուցարարները որոշեցին ակցիան դադարեցնել մինչև վաղը։ Ալադավթյան, ժամը լրատվական։